Ուտե իրենց քայլերը բերեցին նման հետևանքների։ Բան նախագա դուք ասացիք, որ հենց այդ օրերին, երբ որ երրորդ օրը համալրումը դադարեցվեց Արցախում եք եւ արդեն հասկանալի էր, որ ինչ որ բան այն չէ, այսինքն արդեն երրորդ օրը տեսանելի էր, որ տեսանելի էր պատերազմի բացասական սցենարով ընթացքը, կանխատեսելի էր արդեն արհավիրքը փաստորեն պատերազմի երրորդ օրը։ Այո, երրորդ օրը ես նկարաբաղում էի, ուշացա դատական նիստի պատճառով, թե չէ ինձ առաջի օր այնտեղ կլինեի։ Կիրակի օրը սկսվեց պատերազմը, և երեքշաբթի օրը դատական նիստը երբ հետաձգվեց, նույն օրը շարժվեցի և երեկոյան Ղարաբաղում էի։ Ընդամենը ինձ համար պահանջվեց 1.5 օր, 2 օր հասկանալու համար, որ մենք լրջագույն պրոբլեմի առաջ ենք, և օր առաջ պետք է կանգնեցնել այս պատերազմը, թեկուզ լուրջ զիջումներով, օր առաջ։ Ազերիները տեխնոլոգիական առավելություն ակնհայտ էր, իսկ մեր մոտ մենք ուղղակի տեսնում էինք կազմակերպչական լուրջ խնդիրներ։ Ես չգիտեի, որ համալրումն է դադարեցված և մի շարք այլ կազմակերպչական ուղղակի անհետեցություններ, որոնք գալիս էին կրկնում եմ քաղաքական իշխանությունից։ Եվ այն ժամանակ ես սկսեցի որոշ գաղափարներով և Արկադի Ղուկասյանի հետ և Բակո Սահակյանի հետ, և Բակո Սահակյանը առաջարկեց հանդիպում կազմակերպել Արայիկ Հարությունյանի հետ։ Ես Արայիկ Հարությունյանի նկատմամբ առանձնապես համակարանք չեմ ունեցել երբեք, բայց այնուամենայնիվ հանգամանքներից ելնելով համարեցի, որ այո, պետք է կիսվել գործող նախագահի հետ և մտահոգություններով և որոշ առաջարկներով, թե ինչ է պետք անել այս իրավիճակում։ Բակո Սահակյանը գնաց այդ հանդիպումը կազմակերպելու համար, երբ որ հետ եկավ, ուղղակի տարակուսանք էր իր դեմքին, ասում է, չի ուզում, ոչ թե չի ուզում, այլ Արայիկ Հարությունյանը ասում է, թե վայ, չեմ կարասա անեմ, եթե ես հանդիպեմ, ինձ կուտեն։ Եվ այդ հանդիպումը վատ կանդրադառնա Ղարաբաղի վրա։ Ղարաբաղի։ Այո, չեմ ուզում մանրամասնություններով կիսվել, թե ինչի համար և ինչ կանի Հայաստանը։ Չեմ ուզում դրա մասին խոսալ, քանի որ այդ խոսակցությունը, այսպես ասենք, ուրիշ մարդու հետ դե կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյան օրինակ կարող էր արգելել, որ տեխնիկա գնա, կամ զորք արգելել, որ գնա։ Ագնեսա, ինչ կապված է ենթադրություն, սա ենթադրություն չի, ես ունեմ կոնկրետ պատասխան, ուղղակի չեմ ուզում այդ ամենը բացահայտել, քանի որ խոսակցությունը եղել է Բակո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի միջև։ Ի դեպ, պարտության նաև պատճառներից մեկը փորձված պատերազմով անցած հաջողություններ ունեցած հրամանատարներին չեզոքացումն էր։ Հենց այդ օրերին, երբ մտել եմ ես մեր վետերանների միություն, ես տեսա բոլոր փառավոր ճանապարհ անցած հրամանատարների, այնտեղ հավաքված։ Ջղայնացած, այստեղ ինչ եք անում, դուք ինչու եք այստեղ, ամեն մեկը մի ուղղությամբ պետք է իր վրա ինչ-որ բան վերցնի։ Ասում են, պարոն նախագահ, մեզ նոր հանեցին այդ հրամանատարական կետից վարչապետի հրահանգով, կոնկրետ Լևոն Մնացականյանը։ Ասում, մենք այնտեղ էինք Ջալալին օգնելու համար, մեզ ասացին,
որ մենք դուրս գանք, ասած ուղղակի վարչապետ սելեկտորային ինչ որ խորհրդակցության ժամանակ։ Այո։ Եվ նայեք, սրանք այն հրամանատարներ են էին, որոնք կառուցել են այդ բնագիծը։ Այն հրամանատարներն էին, որոնք խրամատներում չեն կռվել։ 92-4 թվականներին մենք նույնիսկ չենք հասցրել խրամատներ փորել։ Երբ հենց այդպիսի հրամանատարներ են եղել պետք այս պատերազմում, այն ուղությունները, որտեղ ադրբեջանական բանակը, ուղղակի մխրճվելով մեր տարածքների մեջ, առաջ էին գնում։ Որտեղ վերջի տարիներին մեր ամբողջ, այսպես ասենք, տրեյնինգը եղել է բունկերային խրամատներում պաշտպանված կամերաներով, այսպես ռազմաճակատը ղեկավարելու ուղղությամբ, որը ճիշտ է, եթե ունես լավ պատրաստած ամուր բնագիծ։ Բայց այդ ամենը խառնվեց, եւ հենց այդպիսի հրամանատարներ էին պետք, երբ իրենցից ոմանց արդեն պատերազմի ասենց վերջերում սկսել են հրավիրել որոշ խնդիրներ լուծելու համար։ Բայց արդեն ուշ էր, ասենց գնացքը գնացել էր։ Ներգրավեցին եւ Արշավիկ Կահրամանյանին եւ Լևոն Մնացականյանին, բայց կրկնում եմ, արդեն ուշ էր։ Հիմա սա է, չօգտագործվեց ներուժը, պատերազմի արդեն 4-5-րդ օրը ակնհայտ էր, որ պետք է կանգնեցնել այս պատերազմը։ Հետո մենք իմացանք, որ 3-րդ օրը պատերազմի գլխավոր շտաբը զեկուցել է, անարդյունք։ Որ օր առաջ պետք է կանգնեցնել պատերազմը, այո, 4-րդ օրը։ Այդ տպավորությունը, ես չգիտեի այդ զեկույցի մասին։ Հնարավոր է եղել, այսինքն կանգնեցնել պատերազմը իսկ։ Չեմ կասկածում, որ հնարավոր է եղել։ Օրինակ ես փորձել էի եւ մտադրված էի նաեւ այս ամենի մասին պատմել եւ որոշ քայլեր առաջարկել Արայիկ Հարությունյանին, թե ինչ է պետք անել կանգնեցնելու համար։ Առաջինը իր այդ հայտարարությունները, գիտեք, ասենց առաջնագծում նկարվել, չգիտեմ, սուրճ խմել, եւ հիշում եմ մի նախադասությունը, պատերազմը կուզում, պատերազմը կստանալու, այն վիճակը չէր, ասենց լուրջ աշխատելու ժամանակն էր, ոչ թե ակտորանալու ժամանակն էր։ Պահի պահանջ էր։ Այո, հնարավոր էր կանգնեցնել պատերազմը։ Հնարավոր է կանգնեցնել, այսպես ձևակերպեմ, վարչապետը պարտավոր էր պատերազմը կանգնեցնել հաջորդ օրը, երբ ինքը գլխավոր շտաբի կողմից ստացավ այդ զեկույցը։ 3-րդ օրը ստացավ, 4-րդ օրը պիտի ընդուներ Լավրովի պլանը եւ կանգնեցներ պատերազմը։ Կոնկրետ ժամկետներով, նույնիսկ եթե դա ենթադրում էր տարածքների ինչ որ վերադարձ։ Այն ժամանակ հարավում ընդամենը ադրբեջանցիք 3-4 կիլոմետրի չափով էին առաջ գնացել ընդամենը։ Եվ ունեինք այդ ժամանակ մոտավորապես 500 զոհ։ Բայց պատերազմը կանգնեցվեց 44-րդ, եթե չեմ սխալվում, 44-րդ օրը։ Մի քանի հազար զոհ ունենալուց հետո, ավելի քան 10,000 վիրավոր ունենալուց հետո, եւ վատագույն սցենարով, եւ վատագույն սցենարով տարածքները կորցնելուց հետո, առանց որևէ հեռանկարի կարգավիճակը քննարկելու առումով, չկա ոչ մի բան ֆիքսված։ Կրկնում եմ, սա ուղղակի չի տեղավորվում։ Մենք իմ մոտ, իմ ուղղում դա չի տեղավորվում։ Ինչու չես կանգնեցրել պատերազմը 4-րդ օրը, երբ արդեն քո զինվորականները քեզ ասում էին։ Ունի այդ հարցի պատասխան։ Անխուսափելիորեն պարտվում ենք։ Ասում էին դավաճան կասեին, պարոն նախագահ։ Հիմա
Լավ, հիմա դրա մասին։ Ես պետք է խոսեմ այն ստերի մասին, որոնք հրանցում էին մեր ժողովրդին։ Առաջի օրից, որ մենք հաղթում ենք, եթե մինտեղ հետ են գնացել, ապա տակտիկական նահանջ էր, թշնամուն, օղակ մտցնելու համար և հետո ջախջախելու համար։ Այդ սուտը բանակը չէր տարածում, արցրումն էր հնչեցնում զինվորական հագուստով, բայց այդ սուտը ես գիտեմ, որտեղ էր պատրաստվում։ Հիմա Գերագույն գլխավոր հրամանատարը իր հորինած ստերի գերին էր դարել։ Հիմա պատկերացրեք, եթե ժողովուրդը իմանար, թե ինչ է կատարվում։ Եթե իմանար, որ պարտվում է, իմանար զոհերի իրական թիվը, չէր ասի, որ սա դավաճան է։ Կասեր, ճիշտ որոշում կայացրավ և ճիշտ պահին։ Բայց երբ որ քո ամբողջ քարոշչական մեքենան ասում է, որ մենք հաղթում ենք, մենք Գետաշեն ենք, մենք Շահումյան ենք, և այդ հաղթարշավ, սենց հաղթարշավի մեջ գտնվող երկրի ղեկավարը հանկարծ ասում է, հոպ, զիջումներով մի պայմանագիր է ստորագրում, իհարկե ասելու են դավաճան։ Քեզ ասելու են դավաճան, որովհետև դու հորինել ես մի հեքիաթ, որը իրականության հետ կապ չուներ։ Եվ ամբողջ երկիրը գերի է դարել քո ստերին, և դու ինքդ ես գերի դարել քո ստերին։ Մեկ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, մեկ ուրիշ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, դա հայտնի բան է։ Ինձ հասկացաք, մարդիկ, եթե իմանային ճշմարտությունը, հակառակը մարդիկ ասեին, հա դժվար քայլ էր, բայց լավա որ արեց։ Մեկը նույնը արեց, և հիմա կարող ենք ասելու, այո, դավաճանություն էր, այո, անպատասխանատվություն էր, այո, արհամարանք, և ուղղակի չեմ կարում սենց նորմատիվ այն լեքսիկայի շրջանակներում ուղղակի մնալ, ու չեմ ուզում անցնել, դու պարտավոր էիր կանգնեցնել 4-րդ օրը։ Դուք ինչ կանեիք, պարոն նախագահ, եթե իր փոխարեն լինեիք, ասում եք, որ Լավրովյան պլանին պետք է համաձայնել, և մի դիտարկում, եթե կարելի է այս հարցի հետ կապված, մեղադրանք է հնչում նախորդ իշխանությունների հասցեին, որ այ վատ ժառանգություն են թողել մեզ, և իրենք հարցը ժամանակին պետք է լուծած լինեին։ Սա դժվար հարց եք տալիս։ Առաջինը, եթե ես լինեի, պատերազմ չէր սկսվի։ Չէր սկսվի։ Երկը չէր սկսվի։ Չէին լինի դիվանագիտական հապուշությունները, որոնք անխուսափելի դարձրին պատերազմը, և երբեք չէր համարձակվի Ալիևը սկսել պատերազմ։ Երբեք չէր համարձակվի։ Հիմա ակլորացել է։ Իրավունք ունի հիմա ակլորանալու, բայց հերը սաղ լիներ, դեպ խելոք մարդը ականջը կքաշեր, կասեր, հանգիստ մնա։ Գիտեք, իրենք տեսնում էին, թե ում հետ գործ ունեն Հայաստանում։ Շատ եմ նմանեցնում իրավիճակը սենց հակառակ պատկերով Ադրբեջանում Էլչիբեյան ժամանակներին։ Մեր Էլչիբեյն էր։ Երբ Էլչիբեյն փոխեցին, ես շատ անտրամադիր էի այդ մի քանի օրվա ընթացքում, որովհետև մեզ համար ուղղակի նվեր էր։ Սենց Աստծո պարգև էր մեզ համար, և միշտ մտածում էինք, որ կարող է մարդ գա, որը շատ ավելի ուրիշ կազմակերպչական ունակություններ կունենա պատերազմը կազմակերպելու առումով։ Իրականում տենցել եղավ հետագայում։ Հիմա սա չէր լինի այդ պատերազմը։
Իսկ այնուամենայնիվ եթե լիներ, վստահաբար ասում եմ չէինք պարտվի, որովհետև չէինք անի այն կոպիտ սխալները, որոնք ուղղակի որոշեցին այդ կանխորոշեցին այդ պատերազմի ելքը։ Չէինք անի երբեք։ Եզրակացությունը հետևյալն է, որ մենք ունենք իշխանություն, որը պարտվել է, որը ուզում է այդ պարտությունը փաթաթել ժողովրդի գլխին, բանակի գլխին, լավ չկարվել, ես չկարել, ես չկարել, ես չկարել, գիտեք, վատ կռվող ժողովուրդներ չկան, կան վատ պատերազմը կազմակերպող կառավարություններ։ Ասում են, ինչ որ մարդիկ էին փախնում, քանի հոգու եք պատժել, ձեզ հայտնի են նման դեպքեր։ Ինձ հայտնի չէ։ Հրամանը չկատարողներին, դիրքերից փախնող, ո՞ւմ եք պատժել։ Մովսես Հակոբյանը պատմում էր նաև որոշ դրվակներ, որ մարդկանց հավաքած հետները բացատրական աշխատանք էին տանում։ Մարդիկ դիրքերը թողնում էին ձեր ստերի պատճառով, ձեր վատ կազմակերպելու պատճառով, ամեն ինչ, և սնունդ, և այլ, և այլ, և այլ։ Եվ այս ամենը սենց փոխել և ջարդել բանակի գլխին կամ ժողովրդի վախկոտության, վախկոտությունով բացատրել, այդ նույն ժողովրդը չի, որոնք փառավոր հաղթանակ կրեցին։ Մսա է։ Չեր սկսել։